սողում են յանի խոսքը։ Այսպետեն այսօր Հայոց բանակի տարբեր զորամասերում են։ Եվ ուղղակի առաջին ձեռքից ես ունեմ տեղեկատվություն։ Եվ նրանց ամենաշատ ու ամենամեծ խնդրանքն է. Երևանում շարժվեք, մեզ մենակ մի թողեք։ Սա է այսօր հայ զինվորի խնդրանքը։ Հայ զինվորն այսօր իրեն ամպեր է զգում։ Հայ զինվորն այսօր չգիտի ինքը վաղը կլինի, թե չի լինի։ Մենք 5000 զավակ տվեցինք, հավատալով հարդախություններին, հավատալով ստերին։ Հիմա մեզ ասում են, թե էլ սուտ չենք խոսում, էլ ոնց ենք հավատում։ Մեկ օրում 30 զոհ տվեցին, ասում են 30 զոհ, և գերիներ։ Եվ մենք դեռ շարունակում ենք հավատալ։ Շարունակում ենք հավատալ խափողին, ստողին, երկիր տվողին, բայց չենք հավատում իրար։ Հասկացում ենք իրար։ Նրանք, ովքեր իրենց հոգում ունեն ուժ հաղթահարելու այդ կասկածը, այդ վախը, ես ուղղակի խնդրում եմ, դուրս եկեք փողոց, և մենք միասին կարող ենք հասնել մեծ հաղթանակի։ Այլևս որևէ մեկը չի օգնելու հայ ժողովրդին, և գուցե շատ լավ է, որ ոչ ոք չի օգնում այս պահին հայ ժողովրդին, որովհետև մեկ անգամ մենք պիտի հասկանանք, որ մենք ենք միայն կռիվ տալու մեզ համար, որ միայն մեզ վրա հույսերս դնելով մենք կարող ենք մեր երկիրը պահել։ Դա ապացուցել են մեր զավակները, դա ապացուցել են պատմության ընթացքում մեր բոլոր հարապան զավակները, ֆիդայիները, նժդեհը և Մոնտեն և վերջին պատերազմի մեր հերոս զավակները, որևէ մեկի սայրունը նրանց սայրունից կարմիր չէ։ Եվ եթե մենք պիտի զիջենք այն հողը, որը ուղղակի շաղաղված է նրանց սայրունով, ուրեմն ապրելու իրավունք անգամ չունենք։ Ես ուղղակի խնդրում եմ բոլորին, դուրս եկեք փողոց, ընդամենը մեկ պատճառով դեր կանգնեք ձեր իրավունքին, որովհետև մեր երկիրը ողջորդվում է դեմոկրատական, ժողովրդավարական։ Կա արդյոք աշխարհում մի ուրիշ նման երկիր, որտեղ ժողովրդավարական երկրում միայն մեկն է որոշում ամբողջ ժողովրդի ճակատագիրը։ Մեր սահմանադրությամբ ես տրված է իրավունք իրազեկվելու, թե ինչ են որոշում անել մեր երկրի հետ։ Ձեզանից ընդամենը դա է պահանջվում։ Դուրս եկեք փողոց և կանգնեք ու պահանջեք ձեր իրավունքը իրազեկված լինել, ուրիշ ոչինչ այս պահին չենք ուզում։ Իհարկե դա ունենալու է շարունակություն, իհարկե մենք գիտենք նաև մոտավոր ինչ զարգացումներ կլինեն, մենք գիտենք, թե ինչպես ենք պայքարելու և այլևս ցայս չենք դնելու, մինչև որ չենք հասկանա, որ ժողովուրդը հաշտվել է այս փաստի հետ։ Մենք չենք ուզում հավատալ, որ մեր ժողովուրդը հաշտվել է այս փաստի հետ։ Եթե մենք այստեղ ենք, անգամ եթե 200 հոգի ենք, 300 հոգի, ուրեմն այդ 300 հոգով կպահենք։ Սպարտացիները 300 հոգի էին ընդամենը։ Ուրեմն նրանցով կպահենք, մինչև որ ժողովուրդը մեզ կհավատա։ Ուստի կոչ եմ անում բոլորին այսօրվանից հաջորդ օրերին այստեղ գալ, ոչ թե մենակ, այլ ձեր ընկերոջ հետ, ձեր հարևանի հետ, ձեր ընտանիքի անդամի հետ։ Եթե յուրաքանչյուրը այս պահից պարտավորվածություն վերցնի, որ վաղը ինքը պետք է գա ևս մեկի կամ երկուսի հետ, ապա մենք ընդամենը 5 օրում կդառնանք հազարներ, կդառնանք այն քրիտիկական թիվը, որը վերջապես որոշում կկայացնի մեր երկրում։ Չի կարելի թողնել, որ 3 միլիոն մարդու ճակատագիրը որոշի մեկ մարդ, դա շատ վտանգավոր բան է։ Եվ այն էլ այնպիսի մարդ, որ արդեն բազմիցս խաբել է և ցույց է տվել, որ ինքը ի վիճակի չէ, որ ինքը անկարող է նման որոշումներ կայացնելու։ Ընդհանրապես դրսի թերադրանքով մեր երկրի ճակատագիրը չի որոշվելու, հայն է իր երկրի տերը։ Եվ իմ խնդրանքն է ձեզ, դուրս եկեք փողոց նաև հանուն այն տղաների, որոնք իրենց կյանքը տվեցին հանուն այս երկրի, որովհետև մենք փաստացի մեր լրությամբ անիմաստ ենք դարձնում նրանց զողությունը։ Նրանք էլ էին մեզպես մարդիկ, ապրել էին ուզում և իրենց կյանքը չխնայեցին հանուն հայրենիքի, բայց նրանց զողությունն են անիմաստ դարձրել։ Միթե մենք չենք վիրավորվում դրանից, ուրեմն դուրս եկեք գոնե նրանց համար, պետք չէ եռաբլուր գնալ այլևս, պետք է գալ այստեղ պայքարել և նրանց հաղթանակը վերադարձնել նրանց, որովհետև սկալը ամենահեշտ բանն է, պայքարն է, որ հաղթանակի է բերում։ Եվ մեր զավակները հաստատ, եթե հիմա խոսելու հնարավորություն ունենային, մեզ չէին սիրաշայի, որ եկեք և նստեք միայն լացեք, նրանք հաստատ մեզ պայքարի կոչ կանեին։ Ուստի և ես խնդրում եմ, խորդորում եմ բոլորին, ովքեր հիմա լսում են ինձ, անուն ձեր զավակի, անուն ձեր տան,
որ այդ տունն էլ վաղը այնքան ավելի չդառնա, ինչպես մեր տունը։ Դուրս եկեք փողոց, տեր կանգնեք ձեր զավակներին։ Այսօր ժամը 17-ին, երբ որ մենք արդեն հանձնած կլինենք նաև մեր պահանջը նախագահային և ազգային ժողովին, որոնք նույնպես իրենց դերը չեն կատարում, թերանում են իրենց դերը կատարելու մեջ, կվերադառնանք այստեղ և կշարունակենք մեր պահանջը, և կշարունակենք այնքան, ինչև որ կամ կդառնանք այն ուժը, որը որոշում կկարողանա կայացնել, կամ կհասկանանք, որ մենք պարզապես հաշտվել ենք։ Ես չեմ հաշտվում։ Մենք, այո, եթե Տիկին Հոսեփյան ասում է, ինքը մենակ է, մենակ չէ, ես երկրորդն եմ, երրորդ իմ կողքին է, չորրորդ իմ կողքին է, և համոզված եմ, այստեղ բոլոր կանգնածները մեր կողքին են, և նրանց դեռ շատ կմիանան։ Ավարտեմ խոսքս ընդամենը սրանով, ինձ օրը հարյուրավոր նամակներ են գրում, թե միայն գրելով չէ, մի բան արեք։ Հիմա վերջապես մենք դուրս ենք գալի ոչ թե մեկ բան անելու, այլ ամեն ինչ անելու, որպեսզի կարողանանք փոխել մեր երկրի իրավիճակը։ Մնացածը ձեզանից է կախված, մնացածը յուրաքանչյուր մարդ իր խղճին պետք է պարզապես պատասխան տա, ինքը մասնակից է դրա, թե ոչ։ Շնորհակալություն։